Վրաստանի օրենսդիր մարմինը 88 ձայնով աջակցել է խորհրդարանում ներկայացված սննդի դեղորայքի եւ վառելիքի գնագոյացման կառուցվածքի ուսումնասիրելու համար ժամանակավոր խորհրդարանական հանձնաժողովում ստեղծելու մասին նախագիծը։ Նախագիծը խորհրդարանական նիստում ներկայացվել է վրացական երազանք խմբակցության նախագահ Իրակլի Կիրշխալիա։ Օրենսդիր մարմինների տարածած հաղորդագրության համաձայն ժամանակավոր հանձնաժողովի նպատակը սննդի դեղորայքի եւ վառելիքի գոյացման մեխանիզմների թափանցիկ եւ օբյեկտիվ ուսումնասիրությունն է։ Հանձնաժողովն իր իրավասության շրջանակներում կմշակի համապատասխան եզրակացություն եւ առաջարկություններ։ Ժամանակավոր հանձնաժողովի լիազորությունների ժամկետը կորոշի 3 ամսով, իսկ դրա անդամների թիվը եւ խմբակցությունների ու քաղաքացիների խմբերի քվոտաները կհաստատվեն ընդհանրակարգային հարցերի հանձնաժողովի նիստում։ Հանձնաժողովի աշխատանքները կլինի հրապարակային եւ հանրությունը հնարավորություն կունենա ուղիղ եթերում հետեւել քննարկումներին։ Մենք կքննարկենք խնդրի լուծման ուղիները միայն բիզնեսի հետ համատեղ եւ նրանց մասնակցությամբ։ Վստահ եմ, որ միասին կգտնենք ուղիներ եւ կլուծենք այս խնդիրը, ասել է Կիրշխալիան։ Ժամանակավոր խորհրդարանական հանձնաժողովն իր աշխատանքը կսկսի փետրվարի 5-ին։